Վերածննդի դարաշրջանի գլխավոր մշակութային կենտրոններից մեկը, բարոկոյի ծննդավայրը, զբոսաշրջիկների ամենասիրելի վայրն ու հավերժական քաղաքը, ողջույն։ Մեր աներևակայելի հետաքրքիր ու զարմանահրաշ ճամփորդության հերթական կանգառը աշխարի ամենահին քաղաքներից մեկում Ռոմում է։ Որոշ լեզվաբաններ կարծում են, որ Ռոմ բառը ծագել է Էտրուսկների լեզվից և նշանակել է ուժ կամ գետ։ Մեկ այլ ուսումնասիրության արդյունքում շրջանառվում է տեսակետը, ըստ որի Ռոմ բառի արմատը Ռոմն է, որը նշանակում է պտուկ։ Ըստ լեգենդի, այս քաղաքը հիմնադրել են եղբայրներ Ռոմուլոսն ու Հռեմոսը, որոնք կերակրվել են գայլի կաթով, և հենց այդ պատճառով քաղաքի խորհրդանիշն էկ գայլն է։ Հավերժի քաղաքն իր կառուցման օրից ի վեր անցնում է պատմական հազար ու մի վայրի վերումներով, նվաճումներով, հաղթություններով, երբեմն պարտություններով, ձևավորելով մարդկության համար մշտապես հետաքրքիր ու չհնացող կենսագրություն։ Ամենասկզբից, երբ դեռ նոր է հիմնադրվել Ռոմը, բնակչության զգալի մասը կազմել են տղամարդիկ։ Ուստի կանանց պակասը լրացնելու համար բնակիչները հաճախ առևանգել են հարևանությամբ ապրող ցեղերի կանանց, որոնցից ամենագեղեցիկները բաժին են հասել սենատորներին։ Ռոմը համաշխարհային քաղաքականության համար բացառիկ նշանակություն ունեցող քաղաքներից է, քանի որ քաղաքի և այնտեղ թագավորության հիմնադրմամբ Ռոմուլի կողմից սկսվել է Ռոմի դարաշրջանի առաջնային հատվածը։ Ռոմը պատմության ընթացքում վերածվել է աշխարհի ամենամեծ պետություններից մեկը, որի կառավարման մոդելը սկզբնական շրջանում թագավորությունից հետո անցում է կատարվել դեպի հանրապետության, որոշ հատվածներում պատմության այն ունեցել է եռապետերից կազմված կառավարման մոդել, ապա անցում է կատարվել կայսերական համակարգին, միաժամանակ պահպանելով նաև Ռոմի խորհրդարանը։ Ռոմում է կառուցվել աշխարհում առաջին առևտրային կենտրոնը՝ Տրայանոս կայսեր կողմից։ Այն ունեցել է 150-ից ավելի վաճառակետեր, որտեղից հնարավոր է եղել գնել սնունդ, հագուստ, համեմունքներ և շատ այլ կենսական անհրաժեշտության պարագաներ։ Իսկ ահա Ադրիանոս կայսեր օրոք ռոմեական կայսրության ողջ երկայնքով կառուցվել է պաշտպանական պատ, որն իր երկարությամբ կարող էր մրցունակ լինել չինական մեծ պատի հետ։ Ցավոք, այդ պատն ավերվել է և դրա որոշ մնացորդներ հայտնվել են Բրիտանիայում։ Իտալացիների երկարամյա պայքարի արդյունքում 1870 թվականին Ռոմը միացվել է Իտալիային, 1871 թվականին հռչակվել Իտալիայի Միացյալ Թագավորության մայրաքաղաք, իսկ 1946 թվականից այն Իտալիայի Հանրապետության մայրաքաղաքն է։ Իտալիայում պետական համարվող լեզուն իրականում ֆլորենտիական բարբառն է։ Այն դարձել է ընդհանուր լեզու Ալիգերի Դանթեի աստվածային կատակերգություն ստեղծագործության տարածումից հետո։ Ռոմում կարծես ժամանակը կանգ է առել, հա, այստեղ և անցյալն է, և ներկան է, ինչպես նաև ապագան նայող բնակիչներով, հա, այսպես շատ հետաքրքիր ներդաշնակ միջավայր է։ Եվ ժամանակին, այո, այն հզորությունն էր հին աշխարհի խորհրդանշում, և նաև օրինակ նոր աշխարհի համար այսպիսին էր ինքը։ Եվ այն ամենը, ինչը մենք պատկերացնում ենք սիստեմատիկ, կաննակարգված, համակարգված, այս ամենը ձևավորվել է այս սիստեմը ճարտարապետության, մշակույթի և արվեստի ամենատարբեր ոլորտներում ձևավորվել և այսպես կարգավորվել է հենց հին Ռոմում։ Քանի դեռ կանգուն է կոթողը, Կոլոսը, կանգուն կլինի նաև Ռոմը։ Իսկ երբ կոչնչանա կոթողը, կոչնչանա նաև Ռոմը։ Իսկ երբ ոչնչանա Ռոմը, կոչնչանա նաև աշխարհը։ Սա պետա պատվելուն վերագրվող արձանագրությունն է Ռոմի ամենամեծ խորհրդանշական կառույցի Կոլիզեումի մասին, որն իր նախադեպը չունի աշխարհում և նախատեսված է եղել հիմնականում օգտագործել գլադիատորական ներկայացումների համար։ Կոլիզեը Ռոմի ամենահին հուշարձաններից մեկն ու հիմնական այցեքարտն է։ Այս հնագույն ամֆիթատրոն իր մեջ ամփոփում է ռոմեական կայսրության ողջ վեհությունը։ Այն կառուցվել է 12 տարիներ շարունակ և այնպիսի հմտությամբ, որ ընդամենը 7 րոպեում տեղավորել է 70,000 մարդ։ Ամֆիթատրոնի բացման նորն այդ ասպարեզում սպանվել է 5,000 կենդանի։ Իսկ Կոլիզեումի ողջ պատմության ընթացքում այս տարածքում սպանվել են մոտավորապես 500,000 մարդ և 1,000,000 կենդանի։ Կոլիզեումն օգտագործվել է դիցաբանական թեմայով բեմադրված ներկայացումների, մահապատիժների, հայտնի մարտերի կրկնությունների ու գլադիատորական մրցույթների համար։ Ենթադրություն կա, որ այստեղ տեղի ունեցած որոշ խաղեր տևել են մինչև 100 օր։ Գլադիատորների ցուցադրական մարտերի սովորությունը ռոմեացիները վերցրել են հույներից։
Հռոմում գլադիատորներ կարող են լինել ոչ միայն ռազմագերիները, ստրուկները, այլ նաև այն բոլոր ազատ քաղաքացիները, որոնք կամենում էին այդ ճանապարհով գումար վաստակել։ Նրանք պարզապես պետք է երթվեին և օրինականապես մահացած հայտարարեին իրենց։ Հին հռոմեացի բժիշկներն անպատխությամբ տարապող կանանց խորհուրդ էին տալիս խմել պարտված գլադիատորների արյունը։ Ընդհանրապես, հռոմեացիների մոտ կար սպանված գլադիատորների արյունը խմելու սովորույթ։ Նրանց կարծիքով այդպես վերցնում էին մեռնողի ողջույնն ու կարողությունը։ Հռոմեացի կայսրերի շրջանում կար նաև մեկ այլ սովորություն։ Նրանք ամեն օր քիչ քանակությամբ թույն էին խմում իրենց օրգանիզմը դրան սովորեցնելու նպատակով, հետագայում թունավորումներից խուսափելու համար։ Հռոմեական ճարտարապետության իհարկե լայն հանրությանը ամենահայտնի և ամենաճանաչված օրինակներից է Կոլիզեումը, որը կառուցված էր հին հունական ամֆիթատրոնների օրինակով, նախատեսված բոլորս գիտեն գլադիատորական մարտերի համար, որը հրաշալի օրինակ է, ահա անտիկա հին հունական և հռոմեական մշակույթների միքսի, և այն անցման, թե ինչպես անտիկ արտաքին ֆորմաները կիրառելով, հին հռոմեացիները իրենց ոգին, այդ իմպերիայի ոգին դնելով, ստեղծում էին մշակույթի նոր հուշարձաններ։ Վաղ միջնադարում Կոլիզեումը դադարեց կիրառվել հանրային զվարճանքների համար, հետապնդելով այլ նպատակներ, դառնալով վայր բնակության, զանազան արհեստանոցների ստեղծման, ինչպես նաև հոգևորականների թաղամաս և քրիստոնեական սրբավայր։ Թեև երկրաշարժի հետևանքով մասամբ ավերվել է այս կառույցը, սակայն մինչ օրս չի դադարում լինել հռոմեական վիթխարի կայսրության կարևոր խորհրդանիշներից մեկն ու համարվում է աշխարհի նոր 7 հրաշալիքներից մեկը։ Հետաքրքրական է ոչ միայն հին Հռոմն իր մշակութային մեծ արժեքով, այլ նաև հին հռոմեացիների բարքերն ու կենցաղվարությունը։ Նրանց կյանքում արմատացած են եղել բազմաթիվ տարօրինակ սովորություններ։ Կարող է նույնիսկ զարմանալի թվալ, սակայն Հռոմի ազատ հասարակության նորինակ սեռական կյանքում թույլատրելի են գրեթե ամեն ինչ։ Նրանց սեքսուալ մշակույթը շատ հաճախ ուներ ոչ ավանդական բնույթ։ Այս կետում հիմնականում իշխում էին կնոջ և տղամարդու հավասար իրավունքներ։ Շատ տարածված էին նույնասեռ հարաբերությունները։ Հռոմեական կայսրերի մեծամասնությունը երկսեռ էին։ Ասում են, որ միայն Կլավդիոս կայսրը հարաբերություններ չի ունեցել տղամարդկանց հետ։ Անտիկ աշխարհում նույնասեռականությունը գործածվում էր որպես երիտասարդներին կրթելու, ռազմական ոլորտում հաջողություններ գրանցելու միջոց։ Նրանք հավատացած էին, որ նույնասեռ զինվորները, որոնք չունեին կին և երեխաներ, ավելի մարտունակ ու պիտանի էին ծառայության մեջ, քանի որ զգայական շեղումներ չէին ունենում, մտածելով իրենց ընտանիքների մասին։ Թեև ռազմական արշավանքները, որոնք ձեռնարկում էր Հռոմը, մասամբ ոչնչացնում էին այն լոկալ քաղաքակրթությունները, որոնք առկա էին այդ տարածաշրջաններում, ամեն դեպքում Հռոմը աշխարհին է պարգևել պետության կառավարման այնպիսի մոդել, որը առ այսօր մնում է արդիական, խոսքը ժամանակակից ժողովրդավարության մասին է, թեև ժողովրդավարության հայրենիքը իրավմամբ համարվում է Հունաստանը, մասնավորապես Աթեն քաղաքը, սակայն դրա առավել ակտիվ և նվաճողական էությունը առաջին անգամ ցույց է դրել հենց հռոմեական կայսրությունը, որի կառավարման բաղկացուցիչ և անբաժանելի մասն էր համարվում հենց հռոմեական սենատը։ Հռոմում բավականին տարածված են եղել նաև մարմնավաճառուհիները, ներփաններին արի այստեղ դաջվածքներով, որոնց վճարելու համար պատրաստվում էին հատուկ մետաղադրամներ համապատասխան պատկերներով։ Կար մարմնավաճառների հատուկ տեսակ՝ կորտիզանուհիները, որոնց ծառայություններից կարող էին օգտվել միայն բարձր խավի ներկայացուցիչները։ Հին Հռոմում բազում տների պատերին բացահայտ պատկերված են եղել սեռական բնույթի տեսարաններ։ Այս ամենը հռոմեացիները համարել են գեղեցկության ու հիացմունքի առարկա։ Բայց նաև այս ամենի զուգընթաց տիրել են բավականին խիստ բարքեր։ Կար մի ընդունված սկզբունք, որ ընտանիքների հովանավոր Աստվածուհի Վեստայի քրմուհիները պետք է պարտադիր կույս լինեին։ Եթե այդ քրմուհիներից որևէ մեկը կորցնում էր իր կուսությունը, նույնիսկ բռնաբարության հետևանքում նրան ողջ-ողջ թաղում էին։ Տաճարի 1000 տարվա պատմության ընթացքում նմանատիպ ճակատագրի արժանացել է ընդամենը 18 քրմուհի։ Կամի պատմություն ևս, ըստ որի հռոմեական Կլավդիոս կայսրի 3-րդ կինը մի անգամ որոշել է կեղծամ կրել, ոսկեջրել կրծքերն ու մրցման մեջ մտնել մի մարմնավաճառի հետ, հասկանալու, թե ով ավելի շատ տղամարդու կբավարարի մեկ գիշերվա մեջ։ Այս արարքի համար Կլավդիոսը մահապատժի է ենթարկել կնոջը։ Վայրը, որտեղ մենք հիմա գտնվում ենք, կոչվում է Սուրբ Աստիճաններ կամ Պիղատոսի Աստիճաններ։
Այն իրենից ներկայացնում է 28 սպիտակ մարմարից բաղկացած մի սաղավանդակ, որը 326 թվականին Հռոմ է բերվել Երուսաղեմից։ Պիղատոսի աստիճանները գտնվում են Հռոմի Պապի եպիսկոպոսական աթոռը համարվող Լաթերանյան բազիլիկի մոտ։ Դրանք պատված են պաշտպանական փայտե աստիճաններով և տանում են դեպի Հնում Պապերի անձնական աղոթատեղին համարվող Սուրբ Լորենցոյի մատուռ։ Դարեր շարունակ այս սուրբ աստիճանները գրավել են քրիստոնյա ուխտավորներին, ովքեր ծնկների վրա բարձրանալով ցանկացել են մասնակից լինել Հիսուս Քրիստոսի կրած տարապանքներին։ Հռոմում մինչ օրս պահպանվել են տարբեր ժամանակաշրջանների ճարտարապետական հուշարձաններ ու կառույցներ, փողոցներ, այնպիսի արժեքավոր շինություններ, ինչպիսիք են Տիտոսի հաղթակամարը, Պանթեոնը, Անդրիանոսի դամբարանը, Դիոկղետիանոսի թերմերը, վերածննդի շրջանում ստեղծված մի շարք կոթողներ, Հռոմին բնորոշ բարոկկո ոճի եկեղեցիներ, իսպանական աստիճանաշարը, Վիտորիանոն, միավորված Իտալիայի առաջին թագավոր Վիկտոր Էմանուել II-ի հուշարձանը, Տրևի շատրվանը եւ այլ կառույցներ։ Հռոմում է գտնվում նաեւ աշխարի ամենախոշոր շատրվաններից մեկը՝ Տրևի շատրվանը, նախագծված Նիկոլո Սալվիի կողմից։ Այս քանդակներով ու հարթաքանդակներով հարուստ շատրվանը պատկերված է նաև համաշխարհային այնպիսի դասական ֆիլմերում, ինչպիսիք են «Քաղցր կյանքը», «Ռոմեական արձակուրդներ» եւ այլն։ 1996 թվականին, երբ կյանքին հրաժեշտ տվեց հայտնի կինոդերասան Մարչելո Մաստրոյանին, ով Ֆեդերիկո Ֆելինիի «Քաղցր կյանք» ֆիլմում մարմնավորում է գլխավոր հերոսին, շատրվանն ամբողջությամբ փաթաթվեց սև կտորի մեջ որպես սքո եւ վշտակցության նշան դերասանին։ Քանի որ ֆիլմում տեղ գտած մի քանի տեսարաններ նկարահանվել են հենց Տրևի շատրվանի մոտ եւ այն դարձել էր ավելի հայտնի։ Տարիներ առաջ անհայտ մեկն այս աղբյուրի մեջ հեղուկ էր լցրել, որի պատճառով հոսող ջուրը ստացել էր կարմիր գույն, վախեցնելով ականատեսներին։ Շատերը մտավախություն էին հայտնել, որ այդ հեղուկը կարող է վնասել շատրվանի քարը, սակայն բարեբախտաբար ջրի մաքրման գործընթացից հետո աղբյուրը մնացել էր անվնաս։ Տրևի շատրվանի հետ կապված կամի հետաքրքիր ավանդույթ։ Ասում են, ով այս ավազանի մեջ մանդրադրամ է նետում, ապա ճակատագիրը նրան անպայման բերում է այս քաղաք։ Դե ինչ, հետ չմնանք սովորություններից, չէ՞ որ բոլոր ճանապարհները տանում են Հռոմ։ Հռոմում դե Ֆանտան Տրևի մասին, եթե Հռոմում գտնում ես, պիտի անպայման այցելես։ Ես վերջերս իմացա, հարց տվեցի, որովհետև դե բոլորը այնտեղ դրամ են չէ նետում, որպեսզի վերադառնան։ Ինձ ասացին, որ անցյալ տարի 1.5 միլիոն եվրո են հանել այդ ֆանտանից, պատկերացնում եք ինչ հետաքրքիր է։ Հռոմն ունի փողոցների օղակաշարավղային համակարգ։ Կենտրոնը Վենետիկի հրապարակն է, որտեղից ճառագայթաձև դուրս եկող ճանապարհները մայրաքաղաքը կապում են Իտալիայի գլխավոր քաղաքներին։ 15-րդ դարի կեսին եւ 16-րդ դարի սկզբին Հռոմը վերածննդի խոշորագույն կենտրոններից էր, որտեղ ապրել եւ արարել են աշխարհի ամենահայտնի նկարիչներ, ճարտարապետներ՝ Ռաֆայելը, Միքելանջելոն, Պոջո Բրաչոլինին եւ ելի շատերը։ Ժամանակակիցներ անգամ մի շրջանում նույն քաղաքում հայտնված ժամանակակիցներ, մրցակիցներ, անգամ, այսպես ասեմ, հա, լինում էին պահեր, երբ Միքելանջելոն, որը համարում էր քանդակագործությունը բարձրագույն արվեստի տեսակ, եւ իրեն համեմատում Աստծո հետ, որովհետեւ այնպես ինչպես Աստված ստեղծեց մարդկանց, այնպես էլ ինքն էր ստեղծում իր քանդակները, շատ հաճախ, այսպես ասում են, Ռաֆայելը չէր լինի Ռաֆայել, եթե չլինեին իմ ստեղծագործությունները։ Այսինքն Ռաֆայելը ընդօրինակում էր Միքելանջելոյին։ Ինչ որ չափով ճիշտ էր ասում, բայց հանճարեղությունը կայանում էր նրանում, որ Ռաֆայելը անգամ ընդօրինակելով ստեղծում էր իր սեփական ձեռագիրը։ Վերածննդի ժամանակաշրջանից սկսած մոտ 400 տարի պապերը փորձել են Հռոմը սարքել աշխարհի մշակութային կենտրոն։ Հռոմեն հրավիրել, Իտալիային հրավիրել աշխարհի ամենահայտնի քանդակագործներին, նկարիչներին եւ այստեղ են հիմնել ամբողջ մշակութային կենտրոնը, եւ դա նրանց մոտ ստացվել է, Իտալիան դարձավ Եվրոպայի մշակույթի կենտրոնը։ Վերածնունդը մշակութային մի մեծ շարժում էր, որ իր մեծ ազդեցությունն ունեցավ հատկապես եվրոպական մշակույթի վրա։
Այն ծագեց Իտալիայում եւ հենց այստեղ էլ ստացավ իրավարտուն ծանրակշիռ ու լիարժեք պատկերը, որպես ամբողջական դարաշրջան գոյություն ունենալով միայն Իտալիայում։ Վերածնունդը այն երեխան էր, որը ծնվեց միջնադարից եւ արտաքնապես նվավեց միջնադարին, նկատի ունենք նոր եկեղեցիների կառուցում, սրբապատկերային, չէ՞ մշակույթ եւ այլն, թեմատիկան, աստվածաշնչյան, բայց ամբողջովին կրում էր անտիկ ժամանակաշրջանի գեները, այսինքն վերադարձեր եւ իսկապես վերածնունդի տիտանները եւ այն մեկենասները, որոնք հովանավորում էին այս տիտանների եւ բոլոր ընդհանրապես արվեստագետների աշխատանքը, նրանց բոլորի համար մեծագույն արժեք եւ օրինակ էր հին հունական մշակույթը։ Հին Հռոմի ամենահայտնի հանդիպման վայրը եղել է Հռոմի ֆորումը, որը դարեր շարունակ եղել է Հռոմի հաղթական երթերի, հանրային ելույթների, դատավարությունների, ընտրությունների, զանազան մրցույթների և առևտրային շփումների կենտրոնը։ Ֆորումի տարածքում սկզբնական շրջանում եղել է ճահճային լիճ, որտեղ լացվել են մերձակայքի բլուրներից հոսող ջրերը։ Ի տարբերություն Հռոմի ավելի ուշ շրջանի կայսրական հրապարակների, կառուցված հունական քաղաքային հրապարակների ձևով Հռոմի ֆորումը ձևավորվել է աստիճանաբար մի քանի դարերի ընթացքում։ Ֆորումի երկարությունը տարածվել է Կապիտոլիում բլրից մինչև Վելիում բլուրը։ Իր գոյության բոլոր դարերում ֆորումը ծառայել է որպես ռազմական շքերթների անցկացման հիմնական վայր։ Հաղթանակի դարպասով պատերազմից հաջողությամբ վերադարձող բարձրաստիճան զինվորականները ներս էին մտնում, պտույտ կատարում Պալատինում բլրի շուրջ, ապա Վելիում բլրի մոտով հասնում ֆորում, որտեղից էլ բարձրանում Յուպիտերի տաճարը, Կապիտոլիում բլրի գագաթին և վերադառնում ֆորում կազմակերպված խնջույքին մասնակցելու համար։ Իդեպ հռոմեական գլխավոր աստծո Յուպիտերի խորհրդանիշ Նարցիվն էր, և երբ մահանում էր հռոմեական հերթական կայսրը, անպայման մի արծիվ էին ազատ արձակում, որպեսզի թռչունը մահացած կայսրի հոգին տանի երկինք։ Հռոմը եղել է աշխարհի կենտրոնը, քաղաքակրթության կենտրոնը, որտեղ Հռոմը կարողացավ հավաքել իր մոտ լավագույններին, նենց ոնց որ Փարիզը հավաքեց, ասենք 17-18-րդ դարերին, այնտեղ ծնվեց այդ իմպրեսիոնիզմը, իսկ Հռոմը այն ժամանակ հավաքեց բոլորին, բոլորը այն ժամանակ գիտեք ոնց էր, ով որ Հռոմի քաղաքացի էր, նա արտոնյալ էր, նա պաշտպանված էր աշխարհի կողմից, հերիք էր ասել, դու, ես հռոմեացի եմ, դու արդեն քեզ ոչ ոք իրավունք չուներ նույնիսկ դատելու։ Հին Հռոմը չի կարելի սահմանափակել միայն փիլիսոփայությամբ, գլադիատորական մարտերով, թատրոններով և ճարտարապետությամբ։ Այս վայրն առանձնանում է նաև ժողովրդի մեջ պահպանվող ավանդություններով, սովորություններով ու գաղտնիքներով։ Հռոմի մասին հազարավոր առասպելներ կան հյուսված, որոնցից շատերը հորինված են, շատերն էլ ճշմարտացի։ Ժամանակի շունչն ու շարաչն իր վրա վերցրած այս քաղաքի բնակիչները զարմանալիորեն շատ սնահավատ էին։ Օրինակ, նրանք հավատում էին, որ զանգերի ղողանջը կարող է հեշտացնել ծննդաբերության ընթացքը։ Վախենում էին իրենց ճանապարհին բու հանդիպելիս, որովհետև համարում էին անհաջողության նշան, և հակառակը՝ ուրախանում մեղուներին տեսնելիս, որովհետև ժրաջան այդ բզեզները համարվում էին արատության խորհրդանիշ։ Բարգավաճման ու սիրո խորհրդանիշ էր համարվում նաև օձը։ Հին Հռոմում զարմանալի կամ տարօրինակ սովորությունների պակաս չկար։ Օրինակ, ցանկացած իրավական համաձայնագիր հռոմեացիները կնքում էին համբույրով, իսկ եթե հանկարծ Աստված մի առասցե վիրահատության ժամանակ հիվանդը մահանում էր, ընդունված օրենքով կտրվում էին բժիշկների ձեռքերը։ Եթե ընտանիքում քույրն անհնազանդություն էր ցուցաբերել տան անդամների նկատմամբ, ապա եղբայրը կարող էր պատժել նրա հետ սրական հարաբերություններ ունենալով։ Ահա այսպիսի բարքերով ու ներքին օրենքներով լի է եղել մշակութային մեծամեծ արժեքներ կրող, այդ արժեքների բնորան հանդիսացող հավերժական քաղաքը։ Հայտնի է, որ այսօր իտալական նորաձևությունն աշխարհում առաջատար դիրք է գրավում։ Այստեղ հիմնադրվել և գործում է նորաձևության հռչակավոր տներ՝ Gianni Versace, Giorgio Armani, Dolce & Gabbana, Valentino և ուրիշ շատ ընկերություններ։ Այս ամենի ակունքները դարձյալ պետք է փնտրել հին աշխարհում։ Հռոմեացիների մեջ շատ տարածված գեստի տեսակ է եղել տոգան, որը կրելու իրավունք են ունեցել միայն ազատ քաղաքացիները, իսկ կանանց շրջանում միայն մարմնավաճառները, որոնց համար էլ արգելված հագուստ էր պարկեշտ հռոմեացի կանանց գեստի տեսակը – ստոլան։ Հին հռոմեական հագուստը որպես այդպիսին երկար հարյուրամյակներ փոփոխության չէր ենթարկվում, այսինքն նորաձևությունը այն ժամանակ այսօրվա նման չի, որ ամեն տարի ինչ-որ նոր տրենդեր ու հագուստ է հայտ գալիս։ Երկար ժամանակ մարդիկ կրում էին միանման հագուստ, դա
toganer, cam tunicanere, imnacanum, aveli hasarac ca cațineri hamar, iar bunacanabar e tacustă, dar e din tacum, opoxana e întacă, togan vor pe sajim în chestia ce în cocta gorțum, baiți tunican, șat, șat, harmar, tacustit zeva, vor vor. Տարբեր ինտերպրետացիաներով այսօր կարելի է գտնել շատ դիզայներական հավաքածուներում։ Վերածննդի ժամանակից արդեն իսկ նորաձևությունը դարձավ ոչ միայն Իտալիայի այդ տարբեր գավառների, այլ գնաց կողքի երկրներ, Ֆլորենցիան էր զարգանում, և մշակույթը շատ ուժեղ և նորաձևությունը, իսկ 20-րդ դարում իտալական արդեն հավաքված Իտալիայի նորաձևությունը դարձավ համաշխարհային նորաձևության ակտորներից մեկը։ Կարող եք տեսնել, թե որքան բազմամարդ է այս պահին այս փողոցը, ու դա գալիս է ոչ միայն նրանից, որ զբոսաշրջիկները ցանկանում են գալ և տեսնել մշակութային կոթողները, այլ նաև ցանկանում են գալ և գնել իսկական բրենդային խանութներից։ Հռոմի մեջ մի ուրիշ ինքնիշխան աշխարհ է Վատիկանը, ղեկավարվող Հռոմի Պապի կողմից։ Անվանումը բխում է Վատիկում բառից, որը նշանակում է պարտեզ։ Այն համարվում է աշխարհի ամենափոքր պետությունը և բնակչությամբ և տարածքով։ Հռոմն իր մեջ ընդգրկում է աշխարհի ամենափոքր պետությունը։ Այն միակ պետությունն է, որ գտնվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցուցակում, գրանցված որպես մշակութային ժառանգություն։ Այս պատմական, հոգևոր ու մշակութային կարևորություն ունեցող քաղաք-պետություն տարեկան այցելում է 5.5 միլիոն մարդ։ Վատիկանում է գտնվում աշխարհի ամենամեծ քրիստոնեական եկեղեցին՝ Սուրբ Պետրոսի տաճարը, որն ըստ ավանդության կառուցվել է Քրիստոսի հավատարի Մարաքյալի, Պետրոսի շիրմի վրա, ով համարվում է Հռոմի քրիստոնյա համայնքի առաջին եպիսկոպոսը, հետևաբար նաև առաջին Հռոմի Պապը։ Չնայած բարձր պարիսպներին և հսկիչներին, Վատիկանի թանգարանների դռները բաց են բոլոր ցանկացողների համար։ Սուրբ Պետրոսի տաճարը հանդիսանում է կաթոլիկ աշխարհի կենտրոնը և Հռոմի ու Վատիկանի անգին շինությունը։ Տաճարի կառուցումը տևել է մոտ 100 տարի, իսկ գմբեթը Միքելանջելոյի աշխատանքն է։ Կաթոլիկ աշխարհի կենտրոն Սուրբ Պետրոս, երբ ասում ենք այս անվանումը և պատկերացնում ենք այդ կոթողը, առաջնային այսպես մեր առջև վ հսկայական շքեղ, փառահեղ շինություն է առաջ գալիս, բայց նախապես այն եղել է փոքրիկ բազիլիկա, բազիլիկատիպ շինություն, իսկ այդ վայրում անտիկ շրջանում եղել է կրկես, որտեղ հիմնականում գլադիատորական մարտեր էին վարում և հետագայում ավելի ուշ քրիստոնյաներին հալածելու այսպես տեսարաններ էին լինում։ Հենց այդ վայրում է, որ խաչվել է Պետրոսը։ Այստեղ Սուրբ Պետրոսի տաճարում է պահվում քրիստոնյա աշխարհի ամենակարևոր մասունքներից մեկը՝ Լոնգինոսի նիզակը, որով խոցվել է խաչված Հիսուսը։ Տաճարի բարձրությունը 137 մետր է, շինությունը տեղավորում է առնվազն 60,000 մարդ։ Սրբարանի գմբեթի գագաթը բարձրանալու համար հարկավոր է հաղթահարել 871 աստիճան։ Նաև մի շատ հզոր ստեղծագործություն, դա Միքելանջելոյի Պիետան, Հիսուսն է Մարիամ Աստվածածնի գիրկը, և դա հենց եկեղեցի մտնում ես, այդ մեծ եկեղեցու սրահի, նախասրահի, չի են ոնց են անվանում եկեղեցիներին դը, բայց այնտեղ հենց այդ հզոր արձանը կա և պարզապես ապշում ես, երբ նայում ես այդ արձանին, թե ինչպես կարող է մարդ այդ տեսակի գլուխգործոց քանդակել։ Վատիկանում է գտնվում աշխարհի ամենահայտնի մատուրներից մեկը՝ Սիքստինյան կապելլան, կառուցված մեծ կապելլայի տեղում։ Մատուրի պատերը նկարազարդված են Ֆլորենցիայից Հռոմ եկած մի խումբ նկարիչների կողմից, որոնք հրավիրվել են Լորենցո Մեդիչի և Հռոմի Պապի հաշտությունից հետո։ Սիքստինյան կապելլան Վատիկանի ամենաշատ այցելվող տեսարժան վայրերից մեկն է։ Կառուցվել է 15-րդ դարում Պապ Սիքստա 4-րդի պատվերով, ում անունով էլ հենց կոչվել է մատուրը։ Այստեղ կարելի է հիանալ Միքելանջելոյի մանրանկարներով։ Պապը զորք հաղորդում, ու Միքելանջելոյին գտնում են և զորով տանում են Հռոմ, Վատիկան, որպեսի նկարի Սիքստինյան կապելլան։ Դե Միքելանջելոյին ջղայնացած հասնում է Հռոմ, ու մի ֆանտաստիկ թիվ է ուզում, որպեսի այդ գործը անի։ Պապը ասում է չեղավ, Հռոմը պատերազմի մեջ է, մենք այդքան գումար չենք կարա հատկացնենք, մի քիչ
Համեստեղի, Միքելանջելո։ Վերջը համոզում եմ Միքելանջելոին, չգիտեմ, տես գումարով, որ ինքը անի այդ գործը, բայց Միքելանջելոն չի մոռանում ու հաշվերը հարդար է տեսնում, ինչ է անում։ Ասում ամենաթանկ ներկերն է ուզում, այսինքն եթե պետք է 2 կիլոն հերիք էր իրան, ասում 10 կիլո, ասենք լապիս լազուր, կապույտ գույնը, որ այն ժամանակ ոսկու գույն ուներ, դրանից այդ ներկով, ինքը ներկում է ամբողջ առաստաղ է, այսինքն ինչ ասեմ, 200 մետր քառակուսի, մենակ այդ կապույտ ներկն է քսում, և այլ բաներ, որ շատ ծախսի, այսինքն իր ուզած գումարը մեկը պապը ծախսում է, կամ ավելի շատ ծախսում։ Հռոմում հայերի մասին հիշատակություններ կան դեռ շատ վաղուց։ Մեր թվարկությունից առաջ 65 թվականին հայոց տրթած առաջին թագավորն իր շքախմբով գնացել է Հռոմ, Ներոն կայսրից թագադրվելու։ 4-րդ դարում Հռոմում հռչակված էր հռետոր պարույր հայկազնը, որի հուշարձանը կանգնեցվել է Հռոմում նրա կենդանության օրոք։ 552 թվականին Հռոմը գոթերից ազատագրել է բյուզանդացի զորավար Հայազգի Նարսեսը։ Հռոմում հայ համայնքի գոյության մասին վկայում է 649 թվականի հայ ներկայացուցիչների մասնակցությունը Լատերանի տիեզերաժողովին։ 9-րդ դարում Հռոմում գործել են Սուրբ Հակոբ հայկական եկեղեցին, 1 վանք և 1 հյուրանոց։ Հայերի անունով կոչվել է թաղամաս։ Առաջին անգամ հայերեն գիրք Տոմար Գրիգորյան այստեղ տպագրվել է 1584 թվականին, իսկ 1883 թվականին Հռոմում պատմական Սուրբ Նիկողայոս հայ կաթողիկե եկեղեցու հարևանությամբ Հռոմի պապ Լեո 13-րդի կողմից հիմնադրվել է քահանայապետական Լևոնյան հայ վարժարանը, որտեղ կրթվել և կրթվում են հայ կաթողիկե հոգևորականները։ Լևոնյան վարժարանը դարեր շարունակ ստանձնել է մեծ պատասխանատվություն հայապահպանության և ճշմարիտ ուսուցում իրականացնելու գործում։ 2015 թվականից այս վարժարանի տնորենն է գերապայծար հայր Նարեկ Վարդապետ Նամոյանը։ Պայմանավորված հռոմեական կայսրությունում, ինչպես նաև նրա մասը կազմող արևելյան հռոմեական կայսրությունում հայերի ազդեցիկ դեր ունենալով, բարձր պաշտոններ զբաղեցնելով, հայկական մշակույթը և հայերեն լեզուն, ինչու ոչ, հռոմեական կայսրությունում բավականաչափ տարածված էր, ընդ որում Հռոմը հատուկ ուշադրություն է դարձրել Հայաստանին, անգամ ռազմական լեգիոնների վերաբերյալ կարող ենք ասել, եթե երբ խոսում ենք ռազմական լեգիոնների մասին, որ հռոմեական կայսրությունը ունեցել է 2 լեգիոն, որոնք կոչվել են Արմենիակա, նկատի են ունեցել Հայաստանի տարածքում ձևավորվող ռազմական լեգիոնները։ 2018 թվականին Վատիկանի պարտեզում տեղադրվեց հայ մտքի, փիլիսոփայության և աստվածաբանության ամենակարկառուն ներկայացուցիչը։ Տիեզերական վարդապետի Գրիգոր Նարեկացու քանդակը հեղինակված Դավիթ Երևանցու կողմից։ Այն իրագործվեց Վատիկանում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Միքայել Մինասյանի և գործարար Արթուր Ջանիբեկյանի անմիջական աջակցությամբ։ Քանդակը պապական հոգևոր դասի համար հայ քահանայական դպրոցի դերակատարման կարևորության վկայությունն է։ Այստեղ ամեն ինչ շատ գեղեցիկ է, հնի և նորի շատ գեղեցիկ համադրություն, որն էլ ստեղծում է միստիկական այսպես ատմոսֆերա քաղաքում։ Եթե ամբողջ աշխարհը լինես և Հռոմ չլինես, ապա ոչ մի տեղ էլ չես եղել, որովհետև Հռոմը զետեղում է գրեթե համաշխարհային մշակութային պատմության ամենակարևոր փուլերը։ Ֆլորենցիայի ամենահայտնի թանգարաններից մեկն է Գեղարվեստի ակադեմիան, որտեղ պահվում է բազմաթիվ նշանակալից աշխատանքներ և նկարչական հավաքածուներ, այդ թվում Միքելանջելոյի 5 մետրանոց Դավթի բնօրինակ արձանը։ Այս քաղաքում է գտնվում նաև Ուֆիցիա պատկերասրահը, որտեղ կարելի է զմայլվել Լեոնարդո Դա Վինչի, Ռաֆայելի և այլ հանճարեղ վարպետների գործեր։ Գտնվում ենք Ֆլորենցիայում։ Ֆլորենցիան Էտրուսկյան քաղաք է եղել, Էտրուսկներն են հիմնել, Հռոմեացիները չէին։ Եվ ամենայն հավանականությամբ Էտրուսկները եկել են Հայաստանից, իրենց հետ բերելով հայկական մշակույթը։ Ամեն դեպքում այդ տարածքից են եկել, հիմա հայերեն են խոսել, թե հայերեն չեն խոսել, դժվար է ասել, որովհետև այդ մշակույթը վերացավ, ձուլվեց հռոմեական մշակույթի հետ և իրենց արդյունքը տվեց, և ֆլորենտացիները, դրանք էտրուսկներ են, ի սկզբանե, այսինքն հայեր են։
Florențian Վերածննդի ոգու մարմնացումն է ճարտարապետական գլուխ գործոցը եւ մեծ ստեղծագործողների ծննդավայրը, ովքեր հավերժ դրոշմել են իրենց անունները մարդկության պատմության էջերում. Միքելանջելոն, Լեոնարդո Դա Վինչին, Նիկոլո Դոնատելոն, Դանթե Ալիգիերին, Բենվենուտո Չելինին ապրել եւ ստեղծել են իրենց անմահ գլուխ գործոցները Ֆլորենցիայում։ Ֆլորենցիան ոգեշնչում եւ հմայում է։ Ոչ մի զբոսաշրջիկ անտարբեր չի մնում իր գեղեցկության նկատմամբ։ Զուր չէ, որ այն կոչվում է ծաղիկների քաղաք։ Հաջորդ թանգարանները, որ իսկապես արժե այցելել, դա Բարջելոյի, Լեոնարդո Դա Վինչի եւ ազգային պատկերասրանն է Ֆլորենցիայի, որտեղ կրկին կգտնեք ամենահետաքրքիր վերածննդի գլուխ գործոցները։ Այնտեղ այնքան շատ հետաքրքիր ու հայտնի գործեր կան, որ կարծես թե հայտնված լինես արվեստի այսպես գրքում, որտեղ ամեն ինչ հավաքված է։ Իրականում Ֆլորենցիա այցելելուց հետո ամբողջ պատկերացումը փոխվում է իտալական մշակույթի մասին, որովհետև այս քաղաքում ծնվել են աշխարհի ամենահայտնի գեղանկարիչները։ Եվ պատահական չէ, որ այս քաղաքում իրենց ստեղծագործական վերելքն են ապրել վերածննդի դիտաններ, ինչպիսիք են Դա Վինչին, Միքելանջելոն, Ռաֆայելը։ Մեր այս անմոռանալի ուղևորության և հետաքրքիր շրջայցի գլխավոր հովանավորն է Any Wish տուրիստական ընկերությունը։ Հին պատմություն ունի նաև իտալական երաժշտությունը, որովհետև շատ ճյուղեր ծնունդ են առել հենց այստեղ. Ջուակինո Ռոսինի, Անտոնիո Վիվալդի, Ջուզեպե Վերդի, Էնրիկո Կարուզո, Պլաչիտո Դոմինգո, Լուչիանո Պավարոտի, Անդրեա Բոչելի եւ էլի շատ-շատերը։ Այս անուններն են ձևավորել իտալական հիասքանչ երաժշտարվեստը։ Այս ամենից հետ չի մնացել նաև կինոարտադրությունը, առաջատար ու հանճարեղ ռեժիսորներով ու դերասանական աստղաբույլով։ Այսպիսին է Իտալիան, այսպիսին են հին ու նոր իտալացիները, այսպիսին է հավերժական քաղաք Հռոմը։ Կա այսպիսի իտալական միասացվածք։ Նրանք, ովքեր չեն տեսել Հռոմը, դժվար հասկանան, թե ինչպես կարող է կյանքը գեղեցիկ լինել։ Սա բացարձակ ճշմարտություն է պատմությունը, արվեստը, բարձրաճաշակությունն ու արժեքավորը գնահատողի համար։ Այսօրվա մեր ուղևորություն աշխարհի հավերժական քաղաքի Հռոմի ոլորաններում էր։ Կհանդիպենք։ Հագուստը դրամադրել է Love Republic Armenia խանութ սրահը։